Բարիոր Շիրակի մարզի մարզկենտրոն Գյումրի քաղաքից շարունակելու ենք լուսաբանել ժառանգություն կուսակցության առաջնորդ Փետրվարի 18-ի նախագահական ընտրություններում երկրորդ տեղը զբաղեցրած եւ ընտրությունների պաշտոնական արդյունքները չընդունող Ռաֆի Հովանիսյանի մարզային հանդիպումները հենց այս պահին ժամանեց արդեն տեսնում եք Ռաֆի Հովանիսյանը Երկու բառով ասեք, թե ոնց անցան նախորդ հանդիպները այսօրվա, այսօրվա Եղվարդից սկսած ինչպես անցան հանդիպումները։ Շատ սրտաջերմ, լիցքավորված բոլոր քաղաքներում։ Ինչի՞ մեր մոտ անպայման Եղվարդ ու Ջան, Թալին, Արտիկ, մեծ ոգիգար, մեծ գիտակցություն։ Ես կարծում եմ, որ մարդիկ պատրաստվում են իրենց քվեն պաշտպանելու եւ ոչ թե ինձ համար, այլ մեր ժողովրդի համար, մեր ապագայի համար, ապլինին հրճագել Նոր Հայաստան, մեծ ոգիկա։ Միջադեպեր ինչպես կապանում գրանցվեցին այդպիսի բաներ, չեղան այս անգամ։ Ոչ, չեղան, բայց միջադեպը ինչպես գիտեք, շատ դադաբարդելի վախկոտ ապեկչություն կար, Պրոշյանի գյուղապետին սպանեցին այս առավոտ, և ես համարում եմ, որ դա հարված է մեր ամբողջ ժողովրդի նկատմամբ, նաև իմ նկատմամբ, և պահանջում եմ, որ այս ինին ընդառաջ իշխանությունը բացահայտի այս կստպնելի արարքը, այնպես չունի, որ ժողովրդը հաղթանակի այս նախաշեմին, մարդիկան, որ թերորի զգացում, թերորի միջավայր են ուզում տարածել։ Երեք ներողություն, Սյունիքի մարզպետը երեք մեզ հետ հարցազրույցում ասաց, ես ասել էր, որ ինքը իր տեղում է մարզպետը անում, եթե ցանկություն ուներ պարոն Հովանիսյանը թող այցելեր տեսներ իրեն։ Ինքը իմ զրուցակիցը չէ։ Մեր այցերը ինքը կարող է դուրս գալ քաղաքներում։ Ես երեք սխալ բան ասեցի, որ հայրս մեծությունն է, ինքը ոչնչությունն է։ Ես սխալ ասեցի, հայրս մեծությունն է, ինքը փոքրությունն է, եւ այդ փոքրությունը երեք երևաց, երբ ինքը ուսուցիչ կանանց ուղարկեցի փոխարեն։ Թո ոչ մեկը հայրենասիրության եւ տղամարդության մասին չխոսի։ Մեր խնդիրը ավելի մեծ խնդիր է, ինքնաածանցիա։ Մենք հաղորդման մեր ուղիղ եթերում ձեր հանդիպման վերջում դարձյալ կուզենք հարցեր ուղղել ձեզ, հանդիպման վերջում էլի հարցեր կուղենք ձեզ, շնորհակալություն։ Բարև Գյումրի, բարև Ռաֆի, սիրելի հայրենակիցներ, Գյումրիներն Գյումրիներն լեննագանը Շիրակ աշխարհը այնպես հաղթեց փետրվար 18-ին, որ իրենք հիշեցին իրենց հոր հարսանիք։ Հայրաքաղաքի իր պատգամը տվեց շատ հստակ, անգամ իշխանական տվյալներով 70%, իսկ իրականում դուք գիտեք, 90, դուք գիտեք, թե Գյումրին և Շիրակը և Հայաստանը ծայրի ծայր ինչ պատկամեց, ոչ թե Ռաֆու հաղթանակ և Սերժի մարդություն, այլ Հայաստանի քաղաքացու, լեննագանցու, թասիբի,
մեր երեխաների ապակայի հաղթանակը։ Եվ այդ հաղթանակը մենք ամրագրելու ենք ապրիլի 9-ին միասին։ Հայրենակիցներ, մենք եկել ենք այսօր Փետրվար 18-ի մեր հաղթանակով հավաքագրելու Բարևի, Արևի, Լույսի մեր բանակը, բանակը, որ դարել է հաղթանակ խաղաղ, հանդարտ, հարկանքով և սահմանադրական։ Եվ հավատացեք, որ այդ պայքարը շարունակվելու է մինչև մեր բոլորի երազանքների իրականացումը, որը նշանակում է, որ իշխանությունը ձեռն է երկրորդ հոդվածով, և աշխատանքը, և հացի վրա պանիրը, և երեխաների համար կրթությունը, և խոբանից վերադարձող գյումրեցին, միացյալ ազատ անկախ Հայաստան։ Սիրելի քույրեր և եղբայրներ, այս վերջի երեք շաբաթները մի փոքր ծեր նման հաց չուտելով ես հասկացա, թե մեր ժողովրդի կեսը, և սա կատակ չէ, ինչպես է ապրում իր երկրում, մեր հայրենիքում, մեր քաղաքում։ Եվ քանի թե ողջ եմ, ես իմ գաթի զողությունը դնելու եմ սեղանի վրա, մինչև որ յուրաքանչյուր հայ ընտանիք, Հայաստանի օջախ ունենա այդ երեխայի գոշիկը, այդ սեղանի հացը, այդ մի գդոր հարստությունը, արժանապատվությունը, ավանդը, բանկային բարտականությունները ձեզ, կենսաթոշակը և աշխատանքը։ Եվ սա շատ սովորական կազմակերպչական հանձնարություն է, ոչ թե էժան խոստում։ Ձեր ընտրանները պիտի համեստ ապրեն, ոչ թե շռայլության մեջ։ Դուք պիտի հարստանաք կամաց-կամաց կենսաթոշակ աշխատանք, պետական ծառայողները նաև, ոստիկանիցը սկսած, պիտի ունենան նորմալ աշխատավարձ և արժանավայել կյանք, և երբեք չեն թարգվեն անիրավ կուսակցական գեղցրահանքների, այդ հպարտանանք նրանցով, որտեղ իրենք պիտի ծառայեն քաղաքացուն, հպարտանան, որ մենք ունենք մեր քաղաքը, մեր երկիրը։ Եվ առաջին գաղափորձությունը հենց ամսի 7-ն է, և 8-ը, և 9-ը, և ես ակնկալում եմ, որ բոլոր ճանապարհները բաց կլինեն, ժողովրդին կհարկեն, ով ուզում է կգա Երևան 9-ին, ժամը 11-ին, ով չի ուզում թող չգա, բայց սա մեր երկիրն է, սովետ չէ, և Օսմանյան գայսրություն չի։ Ճանապարհները բաց, ով դեմ կանգնեց, չեմ ուզում սա ասել, սա սպառնալիք չէ, ուղղակի ասում եմ, խնդրում եմ, ով դեմ կանգնեց, պատասխան է տալու հայ ժողովրդի դատարանի առջևը։ Ես ինչ ասեմ ձեզ, որ արդեն դուք չգիտեք, դուք ինչ արեցիք հայոց նորակույն պատմությունը, դուք ինչ հարություն բերեցիք զատգվատոնիս առաջ մեր քաղաքին, որ այնքան ցավ ու տարապանք ու անարդ հարություն տեսել է։ Էդ ինչ հավատ, էդ ինչ անհավանական սեր մեր քաղաքի և երկրի նկատմամբ, որ դուք տվեցիք։ Եվ հայ ժողովուրդը, և իշխանավոր, և աշխարը պիտի հաշտվի ոչ միայն 88 թվականի դեկտեմբեր 7-ի մեր արցունքների հետ, այն պիտի հաշտվի 13 թվականի փետրվար 18-ի մեր հաղթանակի, և մեր կամքի, և մեր իրավունքի։ Այսօր հայ ժողովուրդը գործեց նվիրական ազատամարդիկ, Պրոշյան գյուղի գյուղապետ, հպարտ մարդ, քաղաքացի,
դաշնակցական սպաննեցին իրեն օրը ցերեկով վախկոտները մենք պահանջում ենք որ գործող դե ֆակտո իշխանությունները ապլի իննին ընդառաջ բացահայտեն այս կստմնելի հայապետությունը եւ հանգարց չլինի որ Սյունիքի Գեղարքունիքի այս սատրանքների եւ բնդությունների 18 թվականի փետրվարի 18-ի համատարած անդրախախտումների հետքերով սա թերորի վախի սպառնալիքի հերթական դրսևորում է 37-ի պահանջում ենք ոչ ճշմարտությունը որտեղ մենք դուրս ենք եկել սեփական վախից եւ սպառնալիքից իմ վրա եմ վերցնում դա Աստված չանի, որ սա կընդգրկվի այևս երբեք Հայաստան աշխարհում։ Բայց եթե որևէ մեկը ձեռք է բարձրացնելու հայ մարդու դեմ, թող դա լինի թշնամին, հակառակորդը եւ ստանա արժանի հակահարվածը, բայց ոչ երբեք մեր հայրենիքում հայահայի նկատմամբ։ Մեր շարժման, մեր բարևի հեղափոխության ոչ թե մի քանի 100,000-ը, այլ միլիոնավոր նվիրյանները երբեք ձեր չեն բարձրացնելու այլ քաղաքացու, ոստիկանի, ուրիշ մեկի նկատմամբ։ Եթե լինելու է, դա լինելու է մյուս մայթից, վախի, սպառնալիքի, ժողովրդից թաքցնելով ոչ ճշմարտությունը։ Եվ ով ռիսկ արեց ձեր բարձրացնել, դա անելու է իմ նկատմամբ առաջի հերթին։ Չեմ մեջ բերելու չարենց, բայց ասելու եմ, որ չհանդգնեն այս ժամանակական խաղաղ հաղթական պայքարում հայ ժողովրդին դեմը կանգնել, ձեռք բարձրացնել։ Դրեք, ոստիկաններ, զինվորներ, ամեն մեկ իր պարտականության մեջ, իր դիրքում, մեր հպարտության մեջ, բայց ոչ երբեք հայ ժողովրդի դեմ հանդիման։ Մենք ուզում ենք, եւ քանի անգամ ասել ենք, որ մի շաբաթ անց, ուղիղ մեկ շաբաթ անց, ապրիլի 9-ին, ժամը քանիսն է, երկուս անց 45, մենք ունենալու ենք նոր հրճակված Հայաստանի Հանրապետություն եւ դա միասին բերելու ենք։ Եվ դա լինելու է ազգային միասնության, իրավունքի, սահմանադրության վրա հիմնված առաջի անգամ ազգային իրական միասնության մեկնարկը։ Հնարավորություն է հիմա մի շաբաթ ևս, որքան էլ ցավ ու դարաբանք կա մեր սրտերում եւ անարդարություն, եւ անիրապատություն մեր նկատմամբ, որ փորձեցին իմ եւ ձեր ձայնը գողանալ հերթական անգամ, մտածեք դեր պարոն Սարգսյան, մի շաբաթ մնաց ազգային միասնության մասնակից եղեք, որտեղ ժողովուրդը պահանջում է գնալ առաջ, բայց իրեն հարկանքով, իր իրավունքի գնահատականով, եւ մենք կունենանք տնտեսական զարգացում, մաքուր բնություն, ժողովրդին պատկանող ընթերք, հարուստ գյուղ, Ռուսաստանի, Ամերիկայի, Եվրոպայի հետ շատ լավ հարաբերություններ, որտեղ մենք որոշել ենք մեզ հարկել, հիմա մինչև ապրիլի 9-ը հարկեք հայ ժողովրդին, չգնաք կեղծիքի սդի ճանապարհով, չգնաք նժդե մեջ բերելով, սպարապետի գնացը խմելով, 30 արծաթի մասին խորաններով խոսելով, բայց կյանքի մեջ ծախելով նժդեին եւ ժողովրդին, մի շաբաթ մնաց, խնդրում եմ, պահանջում եմ, ակնկալում եմ, միացեք մեր ազգային միասնության, որտեղ մեր դեմ խաղ չկա։ Եվ մի հավելյալ զգուշացում հենց Գյումրից, որը նաև ռուս
հայկական բարեկամության կենտրոնակայաններից մեկն է, բայց որը մինչև հիմա չի իրացրել իր պոտենցիալը, որտեղ մենք մեզ չենք արգել, մեր պետական ինքնիշխանությունը, մեր ազգային շահը, մեր քաղաքացու արժանապատվությունը, աշխատանքի իրավունքը, իր ձայնը։ Հենց այստեղից պիտի հնչի, որ մեր ժողովուրդը պահանջում է ամենալավ հարաբերությունները բոլորի հետ, բայց նախ նրանք պիտի հարգեն մեզ, ինչպես փետրվար 18-ին մենք մեզ հարգեցինք։ Այո, ջաջորը դարձ։ Հիմա տեսնում եք, մի մարդ է մոտենում ջաջորցի Սահակը Ռաֆի Հովանեսյանի հետ, մինչև հաղթանակ պաստառով։ Նախորդ ցանրահավաքի ժամանակ էլ Սահակը նույնպես եկել է։ Եթե հաղթարությունը հաղթանակի Ռաֆին նախագահ է։ Սահմանադրական ճանապարհով իշխանությունը պետք է ասնի օրինական ժողովրդին Ռաֆի Հովանեսյանի գլխավորությամբ։ Մեր ոստիկանների կոչ եմ անում մարտի 1-ի դեպքերը չկրկնել, չլսել իշխանություններին։ Հաղթանակ միջև մեր հաղթանակ։ Հաղթանակ։ Ոչունենք ջաջուրի։ Իսկ ո՞վ որ ջաջուրից նորմալ պատգամավորական տեխնաձուր կնա, ինքը պատրաստ է դրա։ Հայա։ Որ տատու։ Մի վերջի զգուշացում։ Սահակնում եմ որպես քաղաքացի, ով ամսի 18-ին ստացել է ձեր վստահության քվեն։ Հանգիստ քանի։ Մեր տղաները սահմաններում են, զինվորները, հրամանատարները, դա իրենց դեղն է, ոչ թե ընդրակեղծիկ կատարելով ժողովրդին և երեխաներին տանելով դեպի փորձություն և բաց քվեարկություն, այլ պաշտպանելով մեր սահմանը, թող ոչ մեկը Արցախով սպեկուլացիա չանի, որտեղ առաջի հերթին այս հավաքվածները, մեր ժողովուրդը գիտի արյան գինը, գիտի հայ քաղաքացու իմաստը մեր հանրապետության համար, գիտի որ յուրաքանչյուր կյանք մի ամբողջ հայրենիքի արժեքն ունի, և չենք զիջելու մեր կյանքերը ոչ թշնամուն, ոչ էլ խաղաղ պայմաններում։ Դրա համար ամեն մեկը իր գործի մեջ, բայց հանգարց, թող ոչ մեկը չքարոզի հայ ժողովրդին, որ Արցախը վտանգի տակ է։ Այո, Արցախը միշտ վտանգի տակ է։ Եվ զգուշացնում եմ, Արցախի սպեցնազը, ՕՄՈՆ-ը, հատուկ նշանակության զորքերը, Ագանովսկի ջոգատը հայտնի, թող իր գործի մեջ լինի Արցախի ներսում։ Հանգարց քաղաքացիական մեր պայքարում թող հայ տղաները հալալ մեր հարազատ զինվորները չմտցնեն։ Պահանջում եմ և զգուշացնում, և հրամայակայ է միաժամանակ, որ ապրիլի 9-ին ժամը 11-ից Նոր Հայաստանի հռչակման արարողության ժամանակ Ազատության հրապարակում մենք լինենք միակամ հետևողական և լիազորված մեր հաղթանակով։ Մենք ապրում ենք մեր կյանքի ամենապատասխանատու մեկ շաբաթը, հիմակվանից մինչև ապրիլի 9-ը, ամենապատասխանատու շրջանը։ Կորցրել ենք երեխաներ, թորներ, ավերակի մեջ ենք մեծացել դոմիկներով, վեր ենք հարնել զատգվա սուրբ օրինակով, բայց հիմա հնչել է հայ ժողովրդի ճշմարտության պահը, և ապրիլի 9-ին ժամը 11-ից պարտավոր ենք միասին լինել ամբողջ ազգով, կուսակցական դրոշները խոնարհված, մեկ երակույն դրոշակ, մեկ հանրապետություն, մեկ սահմանադրություն, միացյալ քաղաքացիներ և ազգ,
եւ դոն ոչ մեկը կարող չգարտա որ 3000 են դեմ 1000 են մենք ունենք միլիոնավոր հաղթանակած ժողովուրդ որ մեկ բրուց դարձած դանելու է ճանապարհը դեպի հաղթանակ Ոչ գասկածեն եւ ժողովուրդը ոչխարի հոդի հետ չհամեմատեն Ոչ սոված, ոչ անգիտակից, շատ գիտակից, նվիրյալ, իմաստուն ժողովուրդ է, որ այստեղ է իր կամքով։ Եվ ով կասկածում է, կտեսնի, եթե մինչև հիմա դժվարություն ունի, այդ ճշմարտությունը ընկալելու։ Յոթ վերք կգնանք, յոթը մոմ գվարենք, շուգայի կողքով կանցնենք, կողջունենք մեր հայրենակիցներին։ Մեր համագյուղացիների ավտոբուսների, մարշրուտկաների մեջ, ասենք բարի ճամփա, որտեղ բոլորս միասին ոչ թե հոդենք, որ վերևից փշրանք ուղարկեն մեզ հաշվեն 300 եկ, թե 3000, թե 3 միլիոն։ Մենք մի միասնական ազգ ենք, եւ այդ միասնությունը փետրվար 18-ին Գյումրին Լենինականը բերեց, եւ մենք միասին տանելու ենք այս միասնությունը մինչեւ ապրիլի 9-ի մեր բոլորի հաղթանակը։ Արդեն գներեք, որ բարձր եմ խոսում, կարելի նաև շշնչալ, հայրենիքը սերը կարող ես նաև չգորալ, կարող ես կոմեջ ասել, աղոթել, կարող ես ցածրաձայն ասել, հիմա ժամանակը եկել է սիրելի հայրենակիցներ, խոսքից անցնելու գործի, գործ պիտի անենք, խաղաղ, արժանապատիվ, իրար կպած, իրար միացած, բրունց դարձած գործ գիտի անենք, դա միայն իմ պարտականությունը չէ, մի առանցին վերցած քաղաքացու կամ ոստիկանին չէ, դա բոլորիս պարտականությունն է, կամ միասին անելու ենք, այդ մյուս կամ արդեն չկա, միասին անելու ենք, կամ ով չենք խոսելու, եվ խնդրում եմ, մի փոքր համեստություն, հարկանք դեպի մեր շարքային քաղաքացիներ, մեր երկրի աղը, որ մնացել են, ում պիտի վերադառնան իրենց ընտանիքի խոբան գնացած բարեկամներ, պիտի բացենք դռները, ճրակները պիտի վարվեն նորից, հայրաքաղաքը պիտի դառնա հայրաքաղաք, մշակույթի, քաղաքականության, արվեստի, անվտանգության։ Բայց գործը մեր ձեռքն է, նժդը մեր մեջը, հավատը մեր մեջը, խնդրում եմ, եկեղեցին խորանից չխոսի սեփական ճշմարտությունը բարդացնելու մասին, որտեղ սեփական ճշմարտությունը ուզում են բարդացնել ժողովրդի վրա նրանք, ովքեր գողացան, գեղձեցին, սդեցին փետրվար 18-ին, իսկ մենք ասում ենք դա հականժդեական է, հագազգային է, հագաքրիստոնեական է, կանգնեք հայ ժողովրդի հետ ապրիլի 9-ին 11-ին Ազատության հրապարակ, Լենինականը տվեց իր պատասխանը, ասաց, որ սա մեր արևն է, մեր բարևն է, մեր Լենինականն է, եւ միասին դեպի հաղթանակ, չկասկածեք։ Շիրակի մարզի Գյումրի քաղաքում է մարզկենտրոնում, որտեղ անցկացվեց Ռաֆի Հովանեսյանի հանդիպումը գյումրեցիների հետ, վաղ առավոտից Ռաֆի Հովանեսյանը այցելել է նախ Կոտայքի մարզ, ապա Արագածոտնի մարզի մի քանի բնակավայրերում է եղել եւ այժմ նա Գյումրիում է։ Հիմա մենք մոտենանք պարոն Հովանեսյանին, խնդրենք, պարոն Հովանեսյան, եթե կարելի է մեկ-երկու հարց խնդրում եմ, պարոն Հովանեսյան, ապրիլի 9-ին սպասվում է նախագահ Սերժ Սարգսյանի երթնակալության արարողությունը, հրավերի դեպքում դուք պատրաստում եք մասնակցել այդ արարողությանը։ Ես կլինեմ Ազատության հրապարակում եւ հրավիրում պարոն Սարգսյանին եւ ողջ ժողովրդին Ազատության հրապարակ։ Եվ արդեն ասացիք, որ մնում է մեկ շաբաթ, դարձյալ կոչ արեցիք նախագահ Սերժ Սարգսյանին, որ սթափության, ինչպես ասում եք դուք, սթափության կոչ եք անում, մինչ օրս, այսինքն ձեր նամակագրությունից հետո, մինչ այս պահը որևէ շարժ եղել է, որևէ խոսք, զրույց, հեռախոսազանգ կամ հրավեր կամ մտադրություն գնալու կամ… Ոչ, ոչ, մեր համալիր առաջարկները մնում են ուժի մեջ, իր կողմից որևէ հաղորդակցություն, որևէ
առաջարկ, որը հերախոսազանգ չի եղել, եւ ես որևէ վերնակիր չեմ գտնում իմ հրավերի ստապ լինելու շրջահայաց։ Սա արդեն ճակատագրական համազգային խնդիր է մեր պետության եւ ազգի, մեր պետության եւ ազգի ճակատագիրը որոշվում է այս մի շաբաթվա ընթացքում, եւ ես կարծում եմ, որ առանց իմ գոչի բոլորս միասին պիտի մտածենք, այդ թվում նաեւ ինքը, եւ ես կարծում եմ, որ հայ ժողովուրդը արդեն պատկանել է, եւ բոլորս պիտի ենթարկվենք այդ պատկանին։ Ես պատրաստ եմ, հաղորդակցության ուղիները բաց են, պատրաստ եմ լսել ցանկացած բանական առաջարկ։ Դուք ասացիք, որ վերջնագիր չեք ներկայացնում, թե ասացիք, ոչ արեցիք, բայց ասացիք, որ վերջնագիր չեք ներկայացնում Սերժ Սարգսյանին։ Ապրիլի 9-ի երթնակալությունից հետո նրա, այսինքն արդեն այլ ճանապարհ կլինի, թե ոչ։ Գիտեք, ճանապարհը որոշել է հայ ժողովուրդը, այս երեխաները, իրենց ծնողները, Գյումրին, Երևանը, քաղաքներ ու գյուղերը, ժողովուրդն է որոշել։ Հիմա մենք պիտի հարկենք ժողովրդի ընդրած ճանապարհը, դուրս գալ ինքնախապեությունից, պատրաստ անել նրանք, ովքեր խոսում են նժդեից եւ քրիստոնեական արժեքներից եւ սեփական ճշմարտությունը բարդացրելուց, եւ հասկանալ, որ ժողովուրդը խոսել է, պիտի հարկենք այդ որոշումը։ Եւ ճանապարհը մեկն է, ճանապարհը դա է, որ պիտի ժողովրդի որոշումը հարկել, եւ ես պատրաստ եմ, ես առաջարկել եմ երկու համալիր մոդեսումներ, դուք լավ գիտեք դրա մասին, որը բանական է, որը դանում է թեպի ազգային միասնություն։ Հիմա իրենք թող մտածեն, բայց ապրիլի 9-ը լինելու այն պահը, այդ ջրբաժանը, այդ անցումը թեպի քաղաքացիներին պատկանող ապակա, որում պարոն Սարգսյանի եւ գործող դեֆակտո իշխանությունը կամ պիտի մասնակից լինի, կամ չէ։ Իսկ մնացած ճանապարհները դանելու են Հայաստանի ոչ ճիշտ ուղությամբ, որտեւ այդ դեպքում իշխանությունը սահմանադրական իրավունքը բռնազավթված կլինի, ոչ թե ժողովրդի կողմից, ինչպես գերնժդեականներն են ասում իր շրջապատում, այլ բռնազավթված կլինի հենց իրենց կողմից, եւ որտեւ ժողովուրդը ինքը որոշել է, որ սահմանադրությունը եւ իշխանությունը եւ իրավունքը իրեն է պատկանում, նա ով գնաց ժողովրդի ձայնի դեմ, ինքը արդեն ոչ լեգիտիմ բռնազավթման ճանապարհն է գնում, եւ դա գնում է ժողովրդի, մեր հայրենիքի շահի եւ մեր իրավունքի դեմ։ Հուսով որ չենք ասնի այդ։ Շնորհակալություն։ Լինելու է 4-րդի։ Դարբերությունը այն է, որ ժողովուրդը արդեն փետրվար 18-ից հետո ասել է, որ ոչ մի վախ, ոչ մի զոհ, ոչ մի սպառնալիք, եւ մենք գնում ենք դեպի հաղթանակ։ Այդ դեսագետից ես միայն ամեն հավելյալ անգամ տեսնում եմ, որ խորանում է այդ հավատը, այդ ինքնագնահատականը, եւ այն, որ ալևս գուսակցագրիվ չէ, եւ ասել եմ երեք ներողություն լրակրողներին, միաժամանակ շնորհակալություն, որ մեզ հետ եղել եք, թող այս նախագահները, Սերժ Ռաֆին մնացածը, գան ու գնան, բայց մնաց ժողովուրդը, գյումրեցին, լեննագանցին եւ հայ մարդը հայրենիքում։ Ես այդ ճանապարհի զինվոր եմ, հաջորդ։ Ինչ են առաջարկում ուղղված իշխանությունների շահարկվեցին, ինչպես կարծենք եք, օրինակ, շահարկումներին, որպես իշխանությունների հետ համագործակցելու կամ իշխանությունների ով ով խոսում է գործարկի արևդուրի շարժման մասին, հենց ինքն է, որ իր հետաքրքրի մեջ սեփական արշինի օրինակով ինքը գնացել է։ Ես գնում եմ բաց հրապարական ժողովրդի հետ համախորհուրդ, եւ ոչ մի գործակ, բացի ժողովրդի շահ ներկայացնելուց։ Ուզում ենք խաղաղ, համալիր լուծում, ցանկությունը դա, բայց եթե դեպի ժողովուրդ գործող իշխանությունը չի գալիս, ես ճանապարհ, ուրեմն մենք պիտի գնանք առանց որևէ պիտակավորումների, որևէ որակումների, առանց որևէ գործարքների դեպի ժողովրդի շարի պաշտպանություն։ Իսկ ով ուզում է դանը նստած փորձել արդարացնել իր անգործությունը, իր հատվածաբաշտությունը, իր գուսակցագրիվը, իր հեկնանքը ժողովրդին, այդ տեսակը միշտ կա մեր երկրում, բայց ինքը արդեն այս գործող իշխանության հետ դարձել է գերագշիր, փոքրամասնություն, հայ ժողովուրդը արդեն մեծամասնության մեջ է, եւ պետք է մենք գրանցենք այդ մեծամասնության իշխանությունը։ Պանովան ջան, 17-րդ տեղամասը բացեցին, ես կասեմ, որ բոլորը բաց են, կտեսնեմ, որ 10-100 հազարավոր քվեաթերթիկներ ժողովրդից գողացվել են, դրվել են պարոն Սարգսյանի մոտ, եւ դա
այն դրա պատճառով է որ մեր պահանջը բացել բոլորը կամ նվազագույնը 153 իրենք մերժել են իրենք գիտեն որ բացեն կդեսնեն ճշմարտությունը նրանք ովքեր խոսում են գործակներից այլ տեսակի բաներից իրենք վախենում են ճշմարտությունից որտեղ ճշմարտությունը հենց այդ դուպերի մեջ է այդ դոբրակների մեջ է բացեն մինչև ամսի 9-ը կդեսնեն ես ասում եմ որ 100 հազարավոր բացեն բոլորը 100 հազարավոր ժողովրդի քվեներ դրվել են այլ դեղեր հիմա գնում ենք մայթերով դեպի 7 վերք հետո դեպի ավտոգանգ հա հետո դեպի ավտոգանգար եւ շուտով կդեսնենք ապրիլ 9-ին հազարության հրապարակ Իշխանությունները նոր մարզպետ նշանակեցին Ֆելիքս Ցոլակյանին, ԱԱՑ-ի նախկին տնօրեն տեղակալին, այսինքն արդեն նախկին։ Ինչպես է գնահատում այս նշանակումը, դուք երբևէ ինչքան հիշում չեք անդրադարձել այս նշանակմանը։ Ինչպես է։ Երեսը հաղթանակած նախագահ Ռաֆի Հովանիսյանը հաղթել։ Ես կանդրադառնամ միմիայն դե յուրե նախագահության նշանակումներին, որը մնացածը դե ֆակտո եւ ժողովրդի վստահության կվեց չփխող նշանակումներ, թեև դեպիալ դեպքում ես հարկանք ունեմ բարոն Ցոլակյանի նկատմամբ։ Բարև ձեզ։ Ահա եւ Ռաֆի Հովանիսյանը ոտքով Գյումրիի թատերական հրապարակից ոտքով մարդկանց ուղեկցությամբ հասավ Գյումրիի ավտոկայան Բարեջանյանին բարևներ մեր հայրենիքին հաջողություն բարեջանփաց ես հաղթանակ Հիմա ջաջուր գորալու ժամ անցել է գործ մինչև ապրիլի 9-ը գործ ամսի 9-ին ժամը 11-ին ազատության հրապարակ Լեննագանի Գյումրի հաղթանակը տանում ենք մայրաքաղաք եւ ծայրի ծայր մեր երկրի ապակայի համար հաջողություն